Նման դերահասի պատանու, որտեղ երկար ճանապարհ պիտի անցնի։ Բայց այս 12 տարիները մենք անցել ենք հավատքով, պայքարով, ազգի երկրի ճակատագրով մտահոգ մարդիկ։ Մեզ անհրաժեշտ են քաղաքացիներ, ովքեր որոշել են իրենց երկրի տերը լինել։ Մեզ անհրաժեշտ է հավաքական մի ժողովուրդ, որ ունի պատվախնդրություն, որ ցուցաբերում է կամք ու հետևորականություն, կառուցելու այնպիսի Հայաստան, որտեղ բոլորը կապրեն արժանապատիվ կյանքով։ Այս հարթակից արդեն ավանդույթ է դարձել, հետո նաև իրականություն։ Գոչենք հաղթանակ! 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 Հաղթանակ!